Պարոն վարչապետ, նաև ձեր չի մտահոգում այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունում կա պաշտոնյալ, ստանում է բարձր աշխատավարձ, օգտվում է ծառայողական մեքենայից, սակայն աշխատանքի չի ներկայանում, խոսքը Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի մասին է, և խորհրդարանական երկրի խորհրդարանը նախաձեռնությամբ հանդես չի գալիս նրա լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ, և գործընկերոջս հարցին հավելում, որպես ինչպես եղավ, որ Արթուր Դավթյանը ու Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը, ինչպես դուք հայտարարեցիք քուլիս ամսին, դարձան Նոր Հայաստանի դատախազություն։ Առաջին հարցով, եթե այդպիսի երևույթ կա, մտահոգում է, եթե այդպիսի երևույթ կա, իհարկե մտահոգում է, չի կարող չմտահոգել։ Եվ այդ մտահոգության առիթով որևէ նախաձեռնություն ունեք։ Ես չգիտեմ, ես առաջին անգամ եմ լսում ճիշտ ասած այդպիսի բան, և կհետաքրքրվեմ ավելի մանրամասն։ Երկրորդը, գիտեք, բազմաթիվ քաղաքացիներ Հայաստանի Հանրապետության, ու չասեմ բազմաթիվ, ովքեր կան այդպիսի քաղաքացիներ, ովքեր 2017 թվականի ընտրություններում ընտրակաշարք են վերցրել և քվեարկել ընտրակաշարքով, և 2018 թվականին դարձան նոր Հայաստանի քաղաքացի։ Այդպես էլ կարող են լինել բազմաթիվ մարդիկ պետական կառավարման համակարգում, կարող են, ես չեմ ասում, որ հիմա ով որ պետական կառավարման համակարգում, հա ինչի՞ չեք հարցնում, բա այդ որ հայտարարում էիր, որ պետական կառավարման համակարգը բանա անում, դիմադրում է, այդ ինչ նկատի ունեիր, ում նկատի ունեիր, այդ ինչ էր նշանակում, հա, բայց այդ հույս ունեմ, դուք կհարցնեք կամ հաջորդ լրագրողներին։ Հա, լավ, դուք չտաք, այդ հարցին կգտա։ Ինչպես բազմաթիվ քաղաքացիներ կան, որ այո, 2017 թվականին ընտրակաշարք էին վերցնում և քվեարկում ընտրակաշարքով։ Բազմաթիվ քաղաքացիներ կային, ովքեր, երբ որ ես ասում եմ, Հայաստանում առանց բռնության հնարավոր են քաղաքական փոփոխություններ, համարում էին իշխանության պրոյեկտ մեզ, ոչ առանց իշխանական լրատվամիջոցների օգնության։ Այդ մարդիկ ինչպես դարձան, 100 հազարավորներով, ինչպես դարձան Նոր Հայաստանի քաղաքացի։ Դա այդ հնարավորությունը սահմանափակված չի որևէ գերատեսչության, աշխատողի կամ չաշխատողի, որևէ քաղաքի, գյուղի բնակչի համար, որևէ մարդկանց համար։